Հարգելի մեղրեցիներ, բոլորի սայտն է, որ 2016 թվականին Հայաստանի Հանրապետության Մշակույթի Նախարարության և Ամերիկայի Միացյալ Նահանգների Հայաստանի դեսպանատան միջև ստորագրվել է հուշագիր մեղրի Սուրբ Հովհաննես Մկրտիչ եկեղեցու վերականգնման վերաբերյալ։ Բազմաթիվ մեղրեցիներ մտահոգություն են ապրում ընթացիկ աշխատանքների վերաբերյալ։ Այդ պատճառով այսօր մենք տաղավարում հյուրընկալել ենք այն անձանց, ովքեր պատասխանատվություն են ստանձնել աշխատանքներն իրականացնելու համար։ Պետք է խնդրեմ իմ թանկագին հյուրերին ներկայանալու։ Բելլա Կարապետյան, ԱՄԱՊ Մարդկային Զարգացման Հասարակական Կազմակերպություն։ Արտավազ Տարզումանյան, Ճարտարապետության և Շինարարության Հայաստանի ազգային համալսարանի Շինարական Նյութերի Կոնստրուկցիաների ամբիոնի վարիչ։ Պետք է խնդրեմ ձեզ տիկին Բելլա փոքրինչ ներկայացնել նախատեսող աշխատանքների սկզբնական փուլը։ Մենք առաջինը ինչ որ փորձեցինք հասկանալ, որ շատ կարևոր է ծրագրի համար ունենալ շատ լավ խումբ փորձագետներ, նույնիսկ անկախ փորձագետներ, որոնք որ կաջակցեն ծրագիրը լավ հասկանալ, ուսումնասիրել և խորհուրդ տալ, թե ինչ ճանապարհով պետք է վերականգնումը իրականացվի։ Ծրագրի կարևորությունը փրկել որմնանկարները, դա նշանակում է, որ կառույցի վերականգնումը երևի առաջնահերթ կարևորություն ունի։ Պարոն Արզումանյան, դուք բավական երկար հետազոտություններ կատարեցիք եկեղեցու տարածքում և պարզեցիք, թե որ նանկարների ոչնչացման պատճառը որն է, կարող եք այդ մասին մեկնաբանություններ տալ։ Քանի որ կարույցը տեղակայված է կտրուկ թեք լանջի վրա և լանջային բավական մեծ մակերեսից մակերևույթային տեղունային ջրեր, ծնհալքային ջրեր և այլը հոսում են դեպի կարույց, դա առաջին գործոններից մեկն էր, որի ազդեցությունները տարինօր տարիներ շարունակ խարխլել են եկեղեցին ստորին հատվածում։ Լուրջ վնասվածքներ են պատճառել տանիքաջրերի ներթափանցումները։ Այս առումով բավականին լուրջ խնդիրներ կար, որովհետև պատմականորեն կառուցման իսկ օրվանից բազիլիկ տիպի այս եկեղեցու տանիքը եղել է հողածածկ։ Նրա հուսալիությունը տանիքի երաշխարում է միայն մի պայմանով, եթե անընդհատ սպասարկում լինի։ Այսեղ ցավոտ խնդիրների իհարկե առաջանում են, երբ որ տանիքի մասին սկսում ենք վերլուծություններ անել։ Մեղրի տարածքը ընկնում է ամենասաստիկ երկարաշավտանգ տարածքներից երրորդ սեյսմիկ գոտում։ Եվ այս առումով սա բավականին սթափեցնող հանգամանք է, քանի որ մասնավորապես եկեղեցու պարագայում խարխլված պատերը, որոնք ստատիկ անշարժ մեղրի դեպքում դեռևս կանգնած են և թվում է, թե որևէ խնդիր չունեն, դինամիկ բեռնվածքի ցնցումների դեպքում նրանք կարող են չդիմակայել։ Այդ դեպքում խոսել որմնանկարի մասին հասկանում եք ինքներդ, թե կառույցը գնաց, որևէ որմնանկարի մասին խոսելու մասին ավելորդ է դառնում։ Այսինքն ինքնին բխում է այստեղ խնդիր, որ եթե ուզում ենք որմնանկարը պահենք, նախ պետք է որմնանկարին կրող կառույցը պահենք։ Դժվարամատչելի լանջի վրա լինելով, դժվար էր այն տարիներին նման տեղ շինանյութ տաներ կառուցել, և բավականին խելոք են մտածել մեր նախնիները անմիջապես նույն ժայռի քարից հանած քարակտորներով, անմշակ քարակտորներով, դա ևս արժանիք է, որովհետև դա գրանիտե քարեր են, ոչ թե բազալտ, բավականին կարծր ապարատեսակի մշակումը բավականին դժվար ու ծանր։ Քարատեսակը վերցրել են տեղից, բայց նաև մի շատ իմաստուն քայլ են արել, որ ոչ բոլոր տեղերում կա տենց բան, ասենք շաղախի համար ավազը, ճիշտ է, մոտակայքում գետ կա և այլը, գետի ավազ կարող էին վերցնել, բայց վերցրել են նույն լանջի վրայի հողնահարված նույն գրանիտի ավազը։ Ոչ միայն, նախ ծախսերն է, քիչ, տեղի նյութը ամբողջապես կարողացել են կիրառել։ Եվ կառույցի քարաշարվածքի մեջ կապակցանյութը գրանյութը ես լաբորատորիայում հետազոտեցի, դա ուրեմն տեղում են բերել գրաքարի հունքը և տեղում ովել, ովել ամիջապես կիրառել, ընդ որում հունքածառայել մոտակայքում կան տրավերտիններ, գրաքարի տեսակները, որոնք բավականին մեծ կալցիումի օքսիդի պարունակություն ունեն, բավականին ճիշտ ընտրված ապարատեսակ աբերվել, ես քիչ սխալվան եմ տենում եստեղ, դրա համար ինձ գրավել է ուղղակի, ես շատ կարույցներ եմ հնամենի հետազոտել և երբեմն տեսնում ես, որ խառնի խուրըն իրար հետ չհամաձայնեցված նյութերի կիրառություն կա, իսկ
տարիները նման բանը չեն ներում եւ սկսում են հոշոտել, եթե ինչ որ մի բան սխալա, բնությունը այդ սխալը անպայման առաջինը նշանա, շատ անաչառ է վերաբերվում։ Այստեղ եւ գրանյութն է ճիշտ արված եւ դրա բովման ռեժիմներ եւ այլ այսօր նույնիսկ գործարան այն պայմանները երբեմն հաճախ դեռ չեն կարողանում։ Դա զարմանալի է եւ դա մի տեսակ հիանում հպարտանում ես մարդկանցով, որոնք այս սարի լանջին այդ պայմաններում կարողացել են նման որակով պահովել։ Դրսից գուցե այդ անմշակ շարվածքն է, չէ՞, տպավորություն չգործող գուցե եւ, բայց այդ կոշտ կոպիտի մեջ մի հատ մտնում ես մի սիմֆոնիա։ Ոնց որ մի արի երկիր ես մտնում, մի ինչ որ մի հատ հեքիաթի մեջ ես մտնում, այդ նման տպավորությունը, որը ոչ բոլոր կառույցների մեջ կա, նույնիսկ դասական կառույցներին, նայում եք, ամեն ինչ տեղն է եւ այլ, ինչ որ հանդիսավորություն չեք զգում, ինչ որ, բայց ստեղ մտնում ես, ինչ որ մի տպավորություն է մեջը, աուրան է փոխվում, միջավայրն է կտրուկ փոխվում։ Տիկին Բելը, մենք խոսում ենք անընդհատ եկեղեցու վերականգնման, ամրակայման մասին, որ նա նկարների ծրագրի մեջ ընդգրկվում է եկեղեցու տարածքի բարեկարգման աշխատանքները։ Այո, այո, ծրագիրը դա մասնակի վերականգնման, մասնակի ասելու, որովհետև ամենամեծ ուշադրությունը պետք է դարձվի ջրահեռացման հարցերին, այսինքն որտեղից է խոնավությունը ներթափանցում կառույցի մեջ, դա կտուրի վրա աշխատանքը կատարվելու եւ ջրահեռացման համակարգն է, եւ նաեւ տարածքի բարեկարգումը նույնպես ծրագրի իրականացման աշխատանքների ցանկում է մտնում։ Դեպի եկեղեցի բերող աստիճանը հատվածը ժայռաշեն, այո, դա նույնպես վերականգնվելու է։ Եկեղեցու մոտեցման աստիճանները նույնպես տարածքի բարեկարգման մեջ են։ Ինձ երկու օր է եւ այսօր էլ մտահոգում էր այն հարցը, որ հենապատը, որը եկեղեցին բարձրությունից ապահովում է, թվում է, թե փոքրինչ դուրսցված է ու ուռած է, ասես թե որակը փլվի այդ պատը, այդ պատի ամրակայման աշխատանքներ կկատարվեն, թե դա աջակից խմբերի միջոցով պետք է արվի։ Դա կոնկրետ այս ներկա ծրագրի մեջ չի մտնում, այո, բայց ինձ թվում է, որ եկեղեցու աշխատանքները ավարտելուց հետո ուշադրությունը ավելի կբարձրանա, այո, դեպի այս արժեքը, որը որ կա այս համանքում, եւ միգուցե այլ հետաքրքրվող ներդրողներ կամ նույնիսկ համայնքը մասնակցեն։ Օգտվելով այս հանդիպումից պետք է խնդրեմ պարոն Արզումանյանին տանիքի խնդիրն ասեն, որտեղ ժողովրդական իմաստնակները ասում են այդ բազալտե սալիկները պետք է հանեն, ցեմենտի շերտը պետք է հանեն, միջև նախնական տեսքի չբերեն, հնար է վերանորոգումը կամ խոնավազրկումը։ Ես այս առիթն օգտագործելով, պարոն Արզումանյան, գուցե մի փոքր անդրադառնաք դրան։ Անկեղծորեն ինձ ուրախացնում է, որ բնակի չմտահոգվում է։ Իրոք, եթե մտահոգվում է, սիրում է։ Իսկ դա արդեն գործի կեսն է։ Ուրեմն, ստեղ բավականին նուրբ պահեր կան, որ եթե բնական է, եթե ձեզ հանդիպածներն են ասել, մեղրի ոչ բնակչությանը դա կարող է անհանգստացնի, հետաքրքրի եւ այլ, ես ուզում եմ այնպես լինի, որ մենք ոչ մեկս հակված չենք աղավաղելու կառույցին, բոլորս հակված ենք նրան, որ նա այս ծախսվորանում են նպատակին ծառայի եւ հանձնվի դարերին։ Եթե մենք այսպես ասած ծառակերություն անենք եւ աշխատենք վերարտադրել նույնը, պահել նրան անաղարտ շատ դժվար է, որովհետև այդ իմացությունները, կավաշեն այդ տանիքը, գրունտային տանիքը պահպանելը, դա լուրջ հմտություններ է պահանջում, իսկ չկա այդ դպրոցը։ Մենք կկործանենք այդպես, մենք չենք կարա դրան այդ եղանակով ապահովել կառույցի հարատևությունը։ Երկրորդը, կառույցների մեջ կան առաջնային պատմական արժեքավոր շերտեր եւ երկրորդական շերտեր։ Երկրորդական շերտերի դերն է պահպանել հիմնականը, տանիքածածկույթի դերը միշտ նաև որ ստորին արժեքավոր մասը պահպանի եւ պարբերաբար նա ենթակա է նորացման, վերականգնման, նորոգ, նույնիսկ ժամանակակից տեխնոլոգիաներով, այսօր միայն մենք չենք, ամբողջ աշխարհն է որդեգրել այդ քաղաքականությունը, դուք պետք է կարողanak հստակ զատել, որն է կառույցի արժեքը, որն է նրա պահպանման հատվածը, տանիքը, դա մի տարր է, որը կոչված է ապահովելու այդ պատմական եւ արվեստի արժեքը։ Մեկը միտ եկեք դա հիշենք, որպեսզի իմ հետագա ասելիքը հասկանանք։ Կառույցը ինքը
տիպիկ բազիլիկ տիպիկ կառույցը այսօրվա զանգաշտարակը որ տեսնում եք, դա ի սկզբանե չի եղել, դա հետո ավելացված է Ալյուսաշենը, եւ դրա մասին են վկայում նաեւ այն, որ ինքը կառույցի տանիքի վրա համաչափ չի տեղադրված, երբ որ կառույցի փուլում են դառնում կառուցման, անպայման երկրաչափորեն ճիշտ տեղադրվածություն է ունենում, որը այս պարագայում չկա։ Երկրորդը, ծածկի թաղի վրայի անցքը սովորաբար անելուց կլոր է արվում և կոշտ քարաս պատումով կոնստրուկտիվ ձև կա, օղակ, կոշտ օղակ։ Այստեղ քառակուսի այդ անցքը, դա նաևս ասում է, որ շարելու ընթացքում երբեք քառակուսի չէին անի, դա քարերը հանել են այդ հատվածը, և դա խնդիր է առաջացրել այսօր, և պետք է դրա միջամտություն, որովհետև դա մասնատել է օրգանիզմի ինչ-որ չափով։ Հիմա եթե վերականգնեք տանիքը, այդ քառակուսի անցքը պետք է փակվի։ Չէ, չէ, փակելու խնդիրը չի։ Ես հերթով այդ բաներին գնա, որ մարդկանց ամեն ինձ այսօր շատ հարցեր են տվել, այդ հարցերի երևի 60% հենց տանիքին են անհանգստություններին, որ ինձ ուրախացնում էր, ասում եմ։ Հիմա տեսեք, իրենց ծյուրիմասության մեջակցում մի բան, 89 թվականին, 90-ական թվականներին կատարվել է եկեղեցու վերանորոգման, վերականգնման աշխատանքներ, և ցավոք տանիքի այն լուծումը, որ մենք տեսնում ենք, չի վերարտադրել իր պատմական կերպարը, ավելին խեղաթյուրվել է։ Երրորդ խնդիրը նաև այստեղ ոչ միայն ոճային առումով, այլ նյութի առումով։ Դուք տեսաք, որ ծածկերը իրականացված են բազալտե սալերով, բազալտը այստեղի քարը չի, այդ տեղի քարը չի, և բացի դրանից դա սղոցման տեխնոլոգիայով ստացված քարեր են, և բազմից եմ ասել, որ պահից սղոցման տեխնոլոգիան մտավ իրականության մեջ, այդ պահից սկսած, երբ որ ձեռքով սկսեցին չտաշել քարի լեզուն հասկանալու ծածկասալույթի, այդ օրվանից եկեղեցիների բոլոր վերանորոգված քարասալածածկույթների կյանքը մի քանի տարի է։ Սողոսման տեխնոլոգիայի ժամանակ, ասենք, քարաբեկորը վերցրեցին, նա չի մտածում, որ առողջ քարասաստանա, մտածում այդ քարաբեկորից առավելագույն մակերեսով սալիկներ ստանա, տեղադրում է սողոսի տակ ենպես, որ շատ սալ ստանա, և դա արդեն ի սկզբանե կործանեց, այդ սալը չի աշխատում, շատ հաճախ այդ թվում նաև տեղ տեղադրված սալերը, այսպես ժողովրդական քարի աչքերը բացած է, և ջուրը հնարավորություն ունի տեղից մտնելու ներքև, եթե նա ինչպես բնության մեջ է, դու կարողանաս այդպես էլ անես, տաշելու, ստեղադրես, և այլ, և ընդհանրապես քարասալի վրա աշխատող վարպետը ընկերանում է այդ քարի հետ, լեզուն հասկանում է, եթե անգամ մուրճի հարվածի ժամանակ ձայնը փոխվեց, ինքը զգում է, որ դրա մեջ միկրոճակ կա արդեն, սղոցի մեջ դու դա այդ զգացողությունը չունես, այսինքն ի սկզբանե վնասված սալը կարող է ստեղադրել, չի մանալով, որ մի երկու տարի հետո նա խնդիր է առաջացնելու։ Այսօր բազալտե այդ սալերի կիրառությունը ոչ միայն այս կառույցինը չի, նա օտարա, այլ նաև իրականացման որակով և լուծումներով չի կարող երկարակեցություն, հուսալություն ապահովել, սովորաբար այ արժեքավոր ծածկույթները ձեռքով տաշելուց բացի, այն կցվանքային մասերում երիտներ են կոչվում, մեկը մյուսին հակնելով, որպեսզի ջուրը միջանցիկ անցնելու հնարավորություններ չունենա, այսօր սղոցով կտրած ուղիղ սենց մակերեսներ են, քարերը իրարից բավականին հեռու, և ցեմենտաշաղախով այդ արանքները լցվել են, մեղրի արևը շատ ուժեղ է, քամիները կան, այսինքն կտրուկ ջերմային տատանումներ ունի, և այդ ջերմային դեֆորմացիաներից հեռացել քարերը պոկվել են, ջուրը մտնում է տանիքի ստորին շերտեր, ավելին նախատեսված է եղել, որպեսզի այդ գրունտ ամբողջապես հանեն, այնտեղ ջերմամեկուսի չերտ, հրաբխային խարամի, երկաթ բետոնե սալ, նոր այդ ամեն ինչը դնել, և հետազոտությունների ժամանակ ստորին մակերևույթների վիճակը ինձ հուշում էր, որ թաքնված, կուտակված ջուր կա տանիքի սալածածկույթի և նրա կրող կոնստրուկցիաների, այդ թաղերի, կամարների միջնամասում։ Բացեցի, և այդ բետոնյա մասը անցքարեցի, ձեռքս մտցրեցի, ոնց որ գետի մեջ, ջրի մեջ մտցնեց ձեռը։ Դուքան ջուր կա։ Այսինքն ինչ է ստացվում, որ ջուրը հեշտ
ինչ որ տեղ էր գտնում, մտնում այնտեղ, իսկ այդ խարամը, հրաբխային խարամը առելի քանակությամբ ջուր կլանելու պահելու ունակություն ունի։ Եվ նույնիսկ սեզոնային անձրևաջրերը, զնհարքային ջրերը կարող են կուտակվել ամառային ամենաշոգ օրերին, էլ անձրևեր չլինի, ձեր կառույցը մշտապես այդ շերտի մեջ կուտակված ջրերից անընդհատ սնվում է եւ կոնկաների փչացնում։ Թվում է թե չոր է եղանակը, այս ինչ եղավ, ինչի է շարունակում, բայց դուք մեկ ունենք ամբարած ջուր այնտեղ։ Դա այսինքն չէր կարելի նման բան անել։ Ինչի եմ մանրամասնում սրանք, որ այլ լուծումները որպեսզի առաջարկվեր, բնականաբար միշտ ըմբոստություն առա, ինչու է այս, ինչու ոչ այնպես, հասկանում եք, մենք փնտրտուքների մեջ, եզրահանգումների մեջ ես մի քանի տարբերակ եմ առաջարկել, որոնք ըստիս անխոցելի կլինեն։ Առաջինը, այս հիվանդ լուծումները, որ այսօր կան, ճակատային պատի այն հատվածում, որտեղ որ ծածկի մակարդակն է, թզի ծառ է աճել և ետնի վրա նման փարթամ ծառ չեք չտնի, այսինքն դեղ ահռելի քանակի ջուր է, տանիքածածկույթի վրա քարասալվածքը, բայց արդեն բույսեր են աճել, այսօր նկարել են դրանք, դա այդ ամեն ինչը դա գործոններին, որ հուշում են, այնտեղ քարի այդ տեսակը ես անցած անգամ եմ արձանագրել, այսօր ցավով նորից նկատեցի հյուսային լանջում այդ քարասալերը, որոնք ծակոտ կեն բազալտներ են, այնտեղ բիոլոգիական կոռոզիա է սկսել, կանաչած մակերևույթներ, իսկ դրանք հավաքվում են, փտելուց առաջանում է օրգանական թթուններ, գնաց սկսեց այդ բետոնով, ամեն ինչով, քայքայելով գնալ, այսինքն նա երակներ է բացում ջրի համար, ինքը իրան քիչ-քիչ, ասել ես ինչը, որ այդ ծածկը չի կարող ծառայել, եթե այսպես է այդ դեպքում ինչ անել, չէ որ մեր ամենակարևոր ազդակներից մեկը դա տանիքաջրերն են, նաև ներքևին իմասին կասեմ, եթե անհրաժեշտություն կա, ինչ միջոցառումներ են կարել, որ մակերևութային ջրեր, լանջային ջրերից կառույցը ընդմիշտ պահպանենք, բայց լանջային այդ տանիքային ջրերը դա հարցերի հարց է ի վերջո։ Առաջինը, եթե գնում ենք բոլոր դեպքերում ասենք քարասալածածկույթի, քանի որ այն շերտը ինչ որ պատմական օրեր ունեցել է, ես ասեմ դա անհնար է, դրանով ապահովել կառույցի հարատեությունները, մի կերպարը այդ առումով փոխենք և դա ոչ մի տեղ չի արգելված, որովհետև էլի եմ ասում, դա երկրորդային շերտն է, ոչ պատմական, նա անընդհատ ցանկացած կառույցի վրա, ձեր տներն էլ նայեք, տանը ձեր չեք տալու, բայց տանիքը մշտապես ծածկույթը պիտի փոխես, ի վերջո այդ չարեցիր, ջուրը կմտնի, այդ ամբողջ տունը իր ամբողջ հարդարանքով կոչնչանա, դրա համար դրան թեթև պիտի նայել, դու պիտի հասկանաս, որ այն տակի արժեքավոր բանը արժի նրան, որ դու այդ վերևում ինչ ուզես անես, և դա չի, ասում եմ, աշխարհներ գիտի, ՅՈՒՆԵՍԿՕ-ն գիտի, ասում է, կոնսերվացիա արեք, ամրակայելու համար թույլատրում է, նույնիսկ կառույցից վերև ինչ-որ թանթապատուն, ինչ-որ բան ունենան, որ դու տեսնաս, որ դա Իրանը չի, բայց դու արել ես, որ նա մնա տակը։ Ինչևից է, հնարավոր է այստեղ գնալ դրան, որ այս հոգսի սպրծնելու համար քարասալածածկույթ անել, բայց այստեղ հանգամանք կա, տանիքի թեկությունները շատ փոքր են, այսինքն եկած տեղունային ջրերը շատ արագ հեռանալու հնարավորություն չունեն, նրանք ոնց է լինի, դանդաղ գնալով այդ կարանները խոցելի են այդ առումով շատ ավելի, տեսեք, ասենք ինչ միացնի մարտաճարը, այս էս թեկությունները, նույնիսկ վատքարի դեպքում ինքը չի հասցնում հոսում ներքև, հասկանում եք, տուֆակարա, բայց էլի չի փչանում այդ քարը, այստեղ շատ մեղ թեկություն է, այնպես որ եթե անգամ ձյուն եկավ այն փեշերի մոտ կուտակվեց, իսկ այդպես է քարը, ասենք թե մի քիչ տաքեր, ձյուն եկավ, հալվեց, հոսելով գնում է, միջև վերև հասնում է ներքև, սառում է, սառույց դրեց, այդ սառույցը ավազանագրում չի թողում, այդ ջուրը գնա, սկսում է կուտակվել, արդեն հալոցքային ջրերը քաշում է մեջը, թվում է թե չպտի տես բաներ լինի, բայց ինքը իրան այդ փոքր թեկությունը նպաստում է, որ տանիքածածկույթը փչանա և սպառնա կառույցին։ Հիմա այդ սալերը պետք է հանենք։ Այո, ես սա հուշում եմ, որ մենք չենք կարա նրա ծավալահատակային բան կերպարը փոխել, այդ թեկությունը վերցնենք, ինչ-որ կտրուկ տանիք դնենք, դա կաղավաղենք ամեն ինչ, այսինքն եթե թեկությունը պահում ենք, ուրեմն պետք է հնարավորինս հուսալի ծածկույթ հաներ, այս թեկության պայմաններում կարող է աշխատել, ասենք, այն քարը, որ
որից շարված է, գրանիտից ավելի ամուր ջրակայուն քար չկա, բայց ոչ թե դուք մի խաղթեք են վերևի շերտի հողն արված է։ Մենք դա չենք խաղանում ենց, ուզում ենք, որ հանվի դա։ Ստորին շերտերում, ստորին շերտերի գրանիտը դա լավագույն քարն է ջրակայուն, բայց բացի քարանյութից կցվանքների հատվածներն էլ պետք է այնպիսի լուծումներ տալ, որ նա բացարձակապես ջուր ներքև չտանի։ Դա բավականին մեծ կուլտուրայի պահանջում իրականացնելու է, բավականին թանկ է այդ քարերից երիտնել, մեկը մյուսի մեջ հագնող անելը, դա գիտեք, ես որ գիտեք, որ դա Իրանը չի, չեք վերարտադրում, անում եք, որ ջուր չգնա ու թանկարժեք բան եք անում, մի տեսակ ձեռը չի գնում, որովհետև այն գումարը, որ դրա վրա պիտի ծախսես, եկեղեցու շատ ավելի ցավոտ բաներն ավել լավ այն տեղան է։ Տանիքի խնդիրը, դրա համար այնտեղ լուծումների մեջ, տարբերակների մեջ, իհարկե չեմ բացառել, որ կարելի է քարով էլ անել, ճիշտ անելով եւ այլն եւ այլն։ Իհարկե սրանք պիտի հանել, սա միանշանակ պիտանի քար չի, Իրանը չի, սա նույնիսկ նայելով արդեն բան է զգում, էլի ու չի կարելի ոնց որ ջինսը ֆրակով հագնես, դա լավ չի։ Ինչևիցե, տարբերակներից մեկը, որը ես գտնում եմ, որ դա լավագույն տարբերակն է, որպեսզի հոգս չունենանք երկար տարիներ, կիրառվում աշխարհում, մենք էլ ենք մի քանի տեղ արդեն արել եւ ոչ մի ըմբոստություն դրա վերաբերյալ չկա, այսօր մետաղական ծածկույթները, իհարկե ոչ պողպատե, որովհետեւ կոռոզիայի խնդիր ունեն, պղնձե ծածկույթները, որոնք երկարակյաց են եւ այլն, եւ ի վերջո մի խաղթեք են նոր դրա ժամանակ իրանք այդ պսպղուն գույներին, որոշ ժամանակ հետո դա կոռոզիայի ենթարկվելով ստանում է հենց այդ քարի գույնը, եթե անգամ այդ առումով, չնայած դա կառույցի մեջ, հուշարձանային կառույցի մեջ պարտադիր չի, մարդ պետք չի մարդուն խաբել, նա լավ կլինի, որտենա, որ դու դա Իրանը չի եղել, դուք դա դրել եք պահպանելու համար, ասում գնացեք եւ Իտալիա, ուր էլ գնաք, շատ-շատ նման բաներ կա։ Հիմա նախ քան դա պղնձի ծածկույթով տանիքը տեղադրելը, տանիքում ի՞նչ աշխատանքներ նախատեսվում։ Ուրեմն միջև տեղադրելը, նախ այն հիվանդությունը, որը արդեն կա այնտեղ, պիտի վերացնել։ Այն շերտերը, որը ծածկի կրող կոնստրուկցիաների թաղերը, կամարները, որ սեպաձև քարերով շարված են, դրանից վերև սկսած այդ ամբողջ շերտերը, դրանք չարիք են, այսօր ինչ որ արված է, դրանք պետք է չորացնել։ Եթե անգամ պահում եք, պիտի չորացնել այն աստիճանի եւ ընդհանրապես այնպես անել, որ երբեւե այդեղ ջուր չմտնի։ Տանիքածածկույթը, գրանիտի քարը ջերմահաղորդականությունը մեծ է, ջերմամեկուսիչ շերտ է ուզում, որպեսզի ամառվա կիզիչ տաքը եւ ձմեռվա ցուրտը չփոխանցվի ներքին տարած, ներքին տարածքի օդը, եթե դա սառա, օդը սովորական գրումա կոնդենսանում է առաստաղի վրա, այդ խոնավություններ կարա որ նա նկարներին փչացնես, ինքը ինչ կոմպլեքս դինայել այդ ամեն ինչին։ Այնպես որ այդ շերտուն ջերմամեկուսիչ նյութ պետք է։ Վաղուց ենք երազել այս եկեղեցու վերականգնումը, տարեց արհեստավորները այդպես մտահոգություն են առաջացնում, երբ հետները զրուցում ենք, ասում են, մինչև տանիքը չմաքրվի, մինչև այդ քարերը չհանեն, մինչև սա չարվի, նա չարվի, այդ եկեղեցին դառնող չի։ Դա ամենապարզունակ մոտեցումն է, որ մասնավորեցվեր դետալ, որ այդ մարդիկ հասկանային նաև։ Կամ այդ ամբողջ շերտերը հանվում են, նոր չոր ջերմամեկուսի շերտ, գլորշամեկուսի չադրում նոր, կամ պահում ենք ընդդեղի ջերմամեկուսի չորացնում, վերևի ավելորդ շերտերը հանում ենք և դնում ենք այդ թաղանթը։ Բոլոր դեպքերում ես հասկանում եմ նրանց մտահոգությունները եւ այլը, հայը սիրում է քարտենա բան եւ այլը, հասկանում եք, այդ թեկության պայմաններում մենք այլ ընտրանք չունենք, ժողովուրդ, եթե ձեզ թվում է, որ մենք չենք ուզում, որ դա լավ է, մեր ամբողջ, մենք ասենք դուք մեկ, երկուս, ես բազմաթիվ կառույցներ եմ տեսնում եւ ուզում եմ ամենաօպտիմալ, ամենաերկարակյաց լուծումը լինի, որպեսզի մարդու, եթե հանկարծ մոռանա էլ մի պահ այդ կառույցի մասին, մի տարի ձերտա, երկու տարի ձերտալու հնարավորություն չունենա, չփչանա ոչինչ։ Խնդիրը սա է եւ հնարավորինս արագ դա կատարվի։ Պղնձապատումը երկար process չի, այդ շերտերի հանել, չորացնելը, ասում եմ, ես հակված եմ այն բանի, ըստ երևույթին կգնան դրան շինարարներ, որպեսզի արագ գլնի այդ շերտերը հանեն, նոր չոր շերտ եւ այլ արագ կլինի դա։ Կարող են, հա, կարող են դա անել եւ պարտադիր դա անելուց հետո էլ օդափոխություն հնարավորություն այդ ծածկի տակ
շատ կարևոր է, որ օդի շարժը մշտապես լինի այն շերտին, ջերմամեկուսի շերտին 4 պահի, ջուր ֆիզիկապես չմտնի եւ այնտեղ կոնդենսատ առաջացնելու հնարավորություն չլինի, որտեղ թիթեղը էլի ջերմահաղորդականությունը մեծ է, եթե վանեղա օդ մտավ այնտեղ եւ թիթեղը սառնա, ապակից քրտինք, այսինքն կոնդենսատ ու էլի սկսես թաչել։ Շատ կարևոր է, որ այդ օդի շրջապտի այդ տեղապահովի նախագծման ժամանակ այդ մասնագիտական ինժեներական, տեխնիկական եւ այլը, եթե տանիքի խնդիրը լուծվես, կներեք իհարկե, իսկ զանգակատան Աղուսաշեն այդ շինության ամրակայում նախատեսվում է թե ոչ։ Զանգակատան մեջ խոցելի բաներ կան։ Հետազոտությունների ժամանակ մենք դա արձանագրել ենք, բավականին սխալ լուծումներ կա, եթե ուշադրություն եք դարձել։ Այն սյուները որ կան, այնտեղ մի հատ թաս են առաջացրել, բազալտով սենց եզրափակել ու մեջը գոգավորության նման տեղ է, եթե թե քանձրևը ձյունը լցրեց, ինքը դուրս գալու տեղ չկա, մտնում է կառույցի մեջ այն անցքով։ Դա չգիտեմ, էլ այդ ինչ տրամաբանություն է եղել, որ տենց են արել։ Բայց եկեղեցում ամենալավ պահպանված հատվածը հենց դա է ներսից։ Չէ, չէ, այ եթե շատ շատ խոնավություններ քաշված։ Ուրեմն տեսեք եկեղեցու խոնավության աղբյուրները, այնտեղ 3 հատ սենց կլոր նավեր են կոչվում, թաղեր, չէ՞։ Այս կլորների այս միացման տեղում, որտեղ որ իջվածքներ են դրանք, պարկեր են ջրի։ Ջրերը գալիս են այդ կողերը, որտեղ որ այս երկայնքում ցած շատ թաց են։ Բացի դրանից, այն կենտրոնական հատվածում, որտեղ զանգաշտարակն է, այնտեղ ընդհանրապես ջուր չպտի լինի, որովհետև եկա ջուրը փախչում է ներքևի այդ պարկերի մեջ է լցվում։ Եվ աբսուրդը նա է, որտեղ ջուր կա, այստեղ իմ ասած ջուրն այդ անցքից որ գալիս է, ավազանի մեջ կուտակում ծորալով որոշակի հատված փչացրել է։ Այդ խնդրի վերացման ուղղված աշխատանքը։ Բնականաբար։ Եվ դա, եւ բացի դրանից աղյուսա շարվածքի մեջ, երբ որ արցանում եք այն վեղարի հատված, մեջը փայտե հեծանիկներ են դրած, դրանք պահանգներ են կոչվում, այդ վեղարը, որ իր զանգվածի տակ աշխատում է, բացի տարահրում է դա կոչվում, այս ներստորին հատվածում ուզում է ճղի այդ բանը, դրա համար այդ հեծանիկները դրվում են, որպեսզի դիմակայի դրան։ Այդ հեծանիկների ծայրամասերը դրսից բաց են, անձրենները խմում և սկսել են փտել, այսինքն այդ փտախտը փայտի մեջ հենց մտավ մեջը, նա ոչ միայն ոչնչան, որևէ կապի հնարավորություն չի լինելու և երկարակեցությունը կտրուկ կընկնի։ Այսինքն դա ևս վերանորոգվելու է, հա, ոնց որ հասկանում եմ։ Այդ հատվածներում նախատեսվում է փայտանյութի եզրամասերի կուրացում, նա պետք է որոշակի հատված կտրվի, փակվի ջրանթափանց, նույն կարելի է ասել նույն աղյուսի տարերից եւ այլը, դա սխալա, որ արել են ժամանակին շինարարները այն ժամանակվա, որը հիմիչելոց երևում է, որ ասում են, քանի որ ուշ են արել, այլ մարդիկ են արել ոչ այնքան մեծ կվալիֆիկացիա ունեցող, դա էլ ալինում։ Ինչ ունում է վեղարի ծածկույթին, դա բարձր ջերմաստիճանում թրծած աղյուսը, թեքությունը բավականին մեծ է, վեղարի ջուրը չի կանգնում, չնայած կրաշաղախա եւ այլ, ջուր այնքան արագ է գնում նրա վրա այս թափվում, որ չի հասցնում նրան փչացնել, բայց բոլոր դեպքերում դի մոնիտորինգ վերահսկման տակ պահել այդ կարանները, եւ այսօր կա հնարավորություններ, չնայած ես միշտ դեմ եմ քիմիա օգտագործելու, ջրամերժ լուծույթներ, եթե օգտագործում եք, դա պարբերաբար գոնե 5-6 տարի մեկ տիքսել, որպես նրա ծակոտները փակվի, նա ջուր չներծծի, խնդիրներ չունենա։ Երկրորդ խնդիրը, այդ խնդիրը միշտ առաջանում, հարցերի հարց, լանջային ջրերը ինչպես, որովհետև առայսօր ինչ էլ որ արվել է, ճիշտ չի ծառայել իր նպատակին, ջուրը շարունակում է մտնել եկեղեցու տակ, քանի որ ժայռը ինք կարծր քարից է, ֆիզիկապես նրա մշակումը բավականին ծանր գործ ա եղել, հատուկ հիմքերի տեղեր չի արվել փորվել, հենց բնական ժայռի վրա է քարերը շարելով բարձրացել են, իսկ ժայռը ինքը թեք է, պատի մոտից ժայռի թեք գալիս էր քարերը շարած, միջնամասում գոգավորություն է, և այս արևելյան ճակատի մոտ դարձյալ ժայռն է, ստացվում է մի թամբանման տարածք, ջուրը վերևի են խարխուլ շերտի զոր մտավ, եկավ քարին հանդիպես, քարի վրա սահելով գալիս է դեպի եկեղեցին, մտնում է եկեղեցու տակ, եկեղեցու տակը այդ գոգավորություն թավնատեր ջուրը լցվում, և աբսուրդը նա էր, որ հետազոտության ժամանակ նայեցի,
եզրափակող պատերին հասկանալի է, որ դե առաջվում այն դրսի հետ, ներսի մույթեր են, չորս մույթերը, սյուները, որոնց որ այդ նստած են ծածկերը, նրանք էլ թաց են տակից, այսինքը ոնց որ պատրույք այդ ջուր է տավազանի մեջից, մազանոտներով ներքաշում, բարձրացնում են, այսինքը դա հուշեց, որը տեղ խնդիր կա, սկսեցի փորփրել այսպես ասած, տեղը անգև այլը, հասկացա ինչում այդ ֆակտորները, ես այսօր ցույց տվեցի, չեմ ուզում ծանրաբեռնեմ հաղորդումը մասնագիտական բաներով, բայց ստացվեց, որ մենք տեղ ունենք մի հատ ավազան ջրի, որը եթե անգամ անձրևներ չկա, մեղրի ու մի այլը, հերիքա մի ամբողջ տարի ինքը սնուցի տեղից։ Կոնկրետ շինարարությունը երբ ենք նախատեսում սկսել, քանի որ առաջիկա գարնանային անձրևները և անցյալ գարնանային անձրևները, գարնանային անձրևները, այդ խոնավությունը ավելի շատ ենք ուտակել, ավելի է վատթարացել, որ նա նկարների պահպանական վիճակը, հիմա մեզ համար առաջնային է, թե երբ ենք սկսում 1, 2, 3-ը։ Ես մի բան էլ ասեմ, ջրահեռացման համակարգերը ու դուք հա, տեսեք մենք ընդեղ ունենք երկու տեսակի ջուր լանջի վրա, հորդ անձրևի ժամանակ բավականին թեքա և ջրերի մի մասը ոնց է լինի, ասում ենք քարա և այլը, բայց հողնահարված մինչ-որ շերտ կա, մինչ-որ շերտ ջուրը ներծծում է, մնացածը այդ արագության տակ մակերույթային ջրեր անվանենք դրան, շատ առատ գալիս են դեպի եկեղեցի։ Որտեղով են գնալու ջրահեռացման ուղիները որոշել են։ Դրան են գալիս, մակերույթից եկող մի շերտ, երկրորդ շերտը, այն մի քիչ խորք իրատակի այդ շերտի մեջ, որը ներծծված է, շատ ավելի դանդաղ գալիս է, հիմա պետք է երկու ջուրն էլ որսալ ու այնպես անել, որ այդ կառույցին չհասնի։ Դրա համար այդ դիագնոստիկայի մեջ շատ կարևոր է զատել դրանք, որը որն է, մի միջոցառումով այդ խնդիրը չեք լուծի։ Հիմա լանջային ջրերի, այդ արագահոս ջրերի համար եկեղեցուց մի 2-3-4 մետր հեռավորության վրա առու ենք նախատեսում լանջային ջրերի որսման առվակ։ Այսինքն այդ արագ ջրերը որ եկան, միջև եկեղեցին հասնելը առվակը լցվում է մեջը և այդ առվակը կա երկու ուղությամբ գնա եկեղեցու սահմանից դուրս գա։ Շատ կարևոր է այդ մեծականակ ջուրը հեռացնել, որ չթողել, որ նա ներծծվի, որովհետև նա գալիս է, եկեղեցու պատը պատնեշեց, ջրավազան դարավ ու անձրևներ, որ կտրվեց, մեկ այդ ջուրը այնտեղ մնացել է, թվում է թե արևա հաջորդ օրերին եւ այլն, բայց մենք ջրի աղբյուր ունենք, այսինքն շատ կարևոր է այդ առատ ջրերը, այ մի քիչ առաջ ցույց են տալի հորդ անձրևի մի օր հեղեղը, չնայած որոշ մարդիկ Երևանում ասում են մեղրի ու մուրը անձրև և այլը, դա այդպես չի իհարկե, ուրեմն առաջնային ջուրը որսալուց հետո պտի անպայմանորեն ընդհանրապես կարույցին ձերս պահելով մի քիչ խորքային այդ ջրերից պահպանել, դրա համար պետք չի արդեն հեռու եկեղեցու հետևի պատից ոչ մեծ հեռավորության վրա 40-50-60 սանտիմետրի վրա այնտեղ պետք է կտրել առվակ, իջեցնել այդ դրա մակարդակը եկեղեցու հիմքից ներքև, որպեսզի դրա մեջ խողովակը դրվում, խողովակը վերևի հատվածը տրամագծի ձերերի մասը ծակծկվում է դրենաժակոչում ցամաքուրտային համակարգ, այդ ամբողջ ջրերը մզվում են դրա մեջ միջև եկեղեցուն հասնելը և դրանք արդեն գետնի տակից ենք հեռացնում, այսինքն մենք երկու միջոցառումով ընդհանրապես բացառում ենք եկեղեցու ջուր մտնելը, եկեղեցու և ծածկը և պատերը բավականին խարխոլ վիճակում են, դուք հոց պատ եք տեսնում, բայց իրականում ես ընդեղ ֆոտոներ եմ արել, մետրը մտցում եմ միջև 40 սանտիմետր գնում է պատի մեջ, փուչա, չկա, կիրը լվացվել է, ավազնել ես դրսի կողմը, որ բաց կարաններ կա, ավազը թափվել է կամ ասես կույտ-կույտ ավազը հանում ես, ոնց որ մաքուր ջրով լվացած ավազ, ոչ մի տերի հետք, այսինքն կապակցվածություն են մոնոլիթ, միաձույլ զանգվածը, որը կոնստրուկցիա, որը կարա բեռ պահի, մի խաբվեք նրան, որ ինքը այսօր խնդիր չունի, այսօր դուք կարաք 4 քարերից էլ դնեք, անշարժ բեռի դեպքում կանգնի, բայց երբ որ ցնցում հորիզոնական, եթե դա չունեցավ իր ամբողջ անկողնակներով կապված, նա կզոհաբերվի։ Այս պատճառները վերացնելուց հետո պետք է վերականգնել պատերի և ծածկերի լիամարմինությունը, նրան նորից վերածել նախնական վիճակին ման միաձույլ
քարաշարվածքի, այդ դեպքում դուք համոզված կլինեք, որ երկրաշարժերի պարագայում անգամ ինքը մի մարմին կաշխատի, ոչ թե ինչ-որ միտեղ այդ քարերը կշպրտի և այլն, ինձ անհանգստացնում է եկեղեցու կոնստրուկտիվ իրավիճակը, մեղրեցիներին ասեք, եթե անհանգստանում եք, առաջին հերթին անհանգստացեք ու կառույցը ինքը բավականի խարխուլ վիճակում մի խաբվեք արտաքին ամբողջականությանը, նրա պատերի և ծածկերի մարմինը բսկտված է, շաղախայի մասը քրքրված, դուց եկա այստեղ ճնշման տակ ներարկումներով, բավականի լուրջ աշխատանքներով դի հետ վերադարձվի, այդ է արդեն վերադարձներ պատմական կերպար, այն ինչ որ սկզբից արել են, բերեք նրան համարժեք։ Իսկ ծածկի, տանիքի մասին, դա 10-րդական, 1000-րդական կարևորության հարցն է։ Դե ծածկի և տանիքի հարցի համար անհանգստանում ենք զուտ, որ նա նկարների պահով, թե չէ շինության ամրակայում իհարկե գերակա է։ Դե որ նա նկարները ուզում եք պահեք, ուզում եք պահեք, ոչ միայն այստեղ, տեսեք, ասցինք ներքևից եկող ջուր, տանիքից եկող ջուր, բայց կա երրորդ ջուր էլ, որ ես ընթացքում ես ձեզ ասել, չենք կոնդենսացման ջրեր, կա ներքին միջավայր, արտաքին միջավայր, ոնց է լինի, կարույցի ներսի ջերմաստիճանը և դրսի ջերմաստիճանը տարբեր են, հենց տարբեր եղավ, անպայման այնտեղ կոնդենսացում, ինչ անում, ջերմային հոսքը բարձրանում է վերև, գնաց, վերևի ծածկերը սառը եղավ, այնտեղ շոր չեք հացրել, չեք մեկուսացրել, սառը եղավ, գնալու է քրտնի, ժողովրդի լեզվով եմ ասում, քրտնի, այդ քրտնին էլ ինչի վրա է քրտնում, որ նա նկարի վրա, ու թվում է, թե ջուր չի մտել, բան չի եղել, բայց դարձյալ կորցրեցինք, չէ, դրա համար այստեղ բազմակողմանի խնդիրներ կա, օդափոխություն ապահովել, ջերմամեկուսացում ապահովել, շատ-շատ խնդիրներ կա այդ առումով։ Կազմակերպության ընտրությունը չի կատարվում մեր կազմակերպության կողմից, այլ գումարը տվող կազմակերպության կողմից, մշակույթի նախարարության և մեր, որպես վերահսկող և մոնիտորինգ անող կազմակերպության։ Այդ խումբը կընտրի կազմակերպություն և ինչքան էլ պրոֆեսիոնալ լինի, ես կուզենամ բոլորի կարծիք արտահայտեմ, որ պետք է խղճով կազմակերպություն լինին, շատ նվիրված և աշխատանքը կատարի, բացի դրանից մենք առաջարկել ենք, որ անպայման վերահսկողություն լինի, ինչքան էլ բարձր որակի մասնագիտացված, փորձառություն ունեցող կազմակերպություն կատարի, շնարությունը միևնույն է վերահսկողությունը միայն կօգնի, բացի դրանից հաշվի առնելով նրբությունը, այս կառույցի վատ չէր լինի, եթե պարոն Արզումանյանը ժամանակ ունենար, եթե որ շատ զբաղված է, այո, քանի որ կան շատ-շատ զգայուն մոմենտներ, պահեր, և որ անպայման պետք է, որ այն անձը, որը որ ուսումնասիրել է լիովին կառույցը, կարողանա թեկուս խորհրդի կարգով ասի, թե ինչ հնարավորություններ կան, ոչ թե այսպես կամ այնպես անել, ես հույս ունեմ, որ բոլորի նվիրվածությունը կնպաստի նրան, որ կառույցը կկարողանա ծառայել, և ինչպես դուք ասեցիք, որ կարելի զուգահեռանել, մենք զրուցել ենք բոլորի հետ, և որ նկարիչների և շինարարների, կարող են մոտ 60%-ը որոնանկարների վերականգնում անել զուգահեռ շինարական աշխատանքների, այնտեղ, որտեղ որ շինարությունը չի խոչընդոտում որոնանկարներին, մոտավորապես մայիսից արդեն կարող են սկսել, առաջին հերթին որոնանկարները պետք է ամրացնեն, և բացի ամրացնելուց նաև մաքրեն այն շերտերը, որոնք որ հանգիստ կարող են հիմա անել, նախքան կտուրին անցնելու, որից հետո զուգահեռ այն աշխատանքները, որոնք որ չեն համընկնում իրար հետ, շինարությունը այլ տեղերում, ջրահեռացման համակարգը և այլը, նույնպես կարող են շարունակել, իսկ չորացնելու համար երևի ընթացքում շինարական կազմակերպությունը կքննարկի ձեզ հետ, թե ինչպես արագ չորանա կառույցը, եթե կարիք չկա դադար տալու, իսկ եթե համոզված չլինենք, ուրեմն պետք է ինքնաբնական ճանապարհով չորանա կառույցը, դա մեր առաջնահերթ խնդիրն է, որ կառույցը լիովին չոր լինի։ Երբ մենք այցելում ենք Մեղրի Մայր Աստվածածին եկեղեցին, մենք հպարտանում ենք, որ 19-րդ դարի առաջին քառորդում եղել են մեծահարուստ մեղրեցիներ, ովքեր հանգանակություններ են կատարել եկեղեցու ամրակայմանը, որ նանկարների պատկերազարդմանը, և այդ մասին թողել են հիշատակություններ։
Իհարկե այսօր շնորհակալ ենք Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատանը, որ ներգրաված է այս մշակութային արժեքի պահպանման աշխատանքներում, բայց նաև կուզենանք, որ մեր մեջ գտնվի մեկը, որը իր նպաստը բերի եկեղեցու տարածքի բարեկարգման, այն աշխատանքների կատարմանը, որը հնարավոր չէ տրված դրամաշնորհի միջոցների սահմաններում իրականացնել։ Ես ուղղակի ուզում եմ դիմեմ Մեղրի համայնքի համայնքին, որովհետև մի շարք ծրագրեր արել ենք ԱՄՆ-ի մշակութային ժառանգության պահպանման, և հետո նկատել ենք, որ համայնքը անտարբերությամբ է վերաբերվում այդ հուշարձանին, և մենք շատ ցավում ենք դրա վերաբերյալ, այսինքն ոնց որ համայնքը պասիվ դերում է հանդիսանում, ինչ որ մեկը գալիս է գումար է տալիս, անում է, մենք սպասենք, ինչ որ մեկը գա անի, թեկուզ ձեր ասած մեծահարուստը, նույնիսկ եթե ինքը չկա, համայնքը ինքը հոգա պահպանության համար հետագայի, որովհետև մեկը եկավ, գումար դրեց և վերակառուցեց, բայց ինչպես պարոն Արզումանյանը ասում էր, մեր պետք է խնամք տանի, ճիշտ է միշտ, ուրեմն համայնքը թող հոգատար լինի հուշարձանի վերաբերյալ, և դա ամենակարևորն է, ամենակարևորն է, մենք դիմել ենք որոշ համայնքապետերի, որտեղ ծրագիր է արվել, որպեսզի իրանք շարունակեն այդ հուշարձանը պահպանեն։ Ես մեկ հարց ունեմ, պարոն Արզման, ձեզ ավարտելուց հետո պետք է ինչ-որ հատուկ կլիմայական ռեժիմ սահմանել, այսինքն տաքացուցիչ լինի այնտեղ միշտ, ինչպես եք պատկերացնում հետագա կլիմայի ցանկացած կառույցի հարատևությունը ապահովելու համար, ես նախագծում փուլում պետք է իմանաս ինչ ռեժիմով եք պահելու նրան, եթե նա ջեռուցվելու է եւ այլը, դա այլ բան է, որովհետեւ ներքին ջերմատեխնիկան փոխվում է դրանից, այն ինչպես որ… Չէ, որ եկեղեցին միշտ եղել առանց այդ ջերուցման և ապրել է դալիրով։ Ցավոք եկեղեցիների միայն խիստ ակտիվ մասն այսօր ջերուցվում, խիստ ակտիվ, համայնքային այսպիսի տեղերում նման միջոցներ ներդնել ջերուցման եղել է, չի լինելու, եկի գերազների հետևից չընգնենք, դրա համար այնպիսի լուծումներ է ստիանել, որ ներքին տարածքի այ օթի, աերոդինամիկան, ջերմատեխնիկան և այլը, այնպիսին պետք է լինի, որ վատագույն պայմանների դիմակայ, այսինքն ընդունենք, որ չի ջեռուցվելու, ընդունենք, որ և այլն, և այլն։ Հարգելի մեղրեցիներ, ոգտվելով այս հանդիպման հնարավորությունից, ես ուզում եմ և դեսպանատանը, պարոն դեսպան Ռիչարդ Նիլսինը և վերականգնող կազմակերպությանը և պարոն Արզումանյանին մարդկային զարգացումներ հասարակական կազմակերպության ղեկավարությանը մեղրեցիների սանունից շնորհակալություն հայտնել, ասել, որ մենք աջակցենք ձեր բոլոր գործունեությանը, ինչը որ մեր հնարավորությունների սահմաններում կլինի։